Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հայտարարել է, որ բանակից ազատել է այն աշխատակիցներին, որոնց զավակները այլ երկրի քաղաքացի են։ Ազատել եմ աշխատանքից բոլոր այն պաշտպանության նախարարության համակարգում գտնվող ծնողներին, ովքեր ունեն զավակներ այլ երկրի քաղաքացի։ Սա շատ ճիշտ ուղերձ է։ Պետությանը ծառայելը պարզապես աշխատատեղ չէ, դա վստահության պայմանագիր է։ Երբ դու ուժային, իրավապահ, դատական կամ քննչական համակարգում ես, քո ընտանիքը դառնում է նաև ամենախոցելի ճնշման կետը։ Ցանկացած օտար պետություն կարող է ազդեցություն փորձել գործադրել հենց այդտեղից՝ փաստաթղթերով, կարգավիճակով, կախվածություններով, եւ եթե երեխայի այլ քաղաքացիությունը երբեմն դառնում է ծառայությունից խուսափելու գործիք, դա այլևս ընտանեկան ընտրություն չէ, դա պետական անվտանգության խնդիր է։ Ահա թե ինչու Ազգային ժողովը պարտավոր է սահմանել պարզ, հստակ կանոն պետական ծառայության մեջ գտնվողների համար, հատկապես ուժային ու արդարադատության համակարգերում, ինչպես նաև պատգամավորների ու բարձրաստիճան պաշտոնյաների դեպքում։ Անմիջական ընտանիքի անդամները չեն կարող լինել այլ երկրի քաղաքացի, պետք է լինեն միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Սա պետությունը ներսից պաշտպանելու մասին է։ Ուզում ես ծառայել պետությանը, ծառայիր ամբողջությամբ։ Եթե այլ երկրի քաղաքացիությունն է առաջնային, այդ դեպքում մի զբաղեցրու այն պաշտոնը, որտեղ որոշումներ ես կայացնում Հայաստանի անվտանգության ու ապագայի մասին։